300-ի 1000 դրամ հատու գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ Բաքստերի կողմից։ Առաջին եթերում լրատվության ժամը տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն այսօր Ֆրանսիայի դեսպանների համաժողովի ժամանակ խոստացել է դիվանագիտական նախաձեռնությամբ հանդես գալ, փորձելով վերացնել Լաչինի միջանցքի արգելափակումը։ Մակրոնն ասել է, թե այս շաբաթ հնարավորություն կունենա քննարկում ունենալ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Ալիևի հետ, կպահանջի լիակատար հարգանք Լաչինի մարդասիրական միջանցքի նկատմամբ և այս ուղղությամբ կրկին դիվանագիտական միջազգային նախաձեռնությամբ հանդես կգա, ճնշումը մեծացնելու համար։ Արցախի տեղեկատվական շտաբից հայտնում են, թե ադրբեջանական կողմը Լաչինի միջանցքում գտնվող Ապորինի անցակետում առևանգել է ռուս խաղաղապահների ուղեկցությամբ Արցախից Հայաստան գնացող Ալեն Նելսոնի Սարգսյանին, ծնված 2001 թվականին։ Ադրբեջանական լրատվամիջոցներում լուրեր են շրջանառվում, որ ձերբակալվածները 3-ն են, որոնք 10 օր կմնան բանտում, որից հետո կարտակսվեն Հայաստան։ Նրանք մեղադրվում են 2021 թվականին ադրբեջանական դրոշն անարգելու մեջ։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը հայտնել է, թե այսօր ռուսական խաղաղ զորակազմի ուղեկցությամբ իրականացվել է Արցախից Հայաստան մոտ 170 անձանց հերթական տեղափոխումը։ Ալեն Նելսոնի Սարգսյանն ադրբեջանական սահմանապահ և այլ ծառայությունների ներկայացուցիչների կողմից ուժի և հարկադրանքի կիրառմամբ առևանգվել և տարվել է անհայտ ուղությամբ։ Եվս 5 հոգու ադրբեջանի սահմանապահ և այլ ծառայությունների ներկայացուցիչները տարել են անցակետի մոտ տեղադրված հատուկ սենյակ հարցաքննելու։ Նախորոք համաձայնեցված ցուցակներում առկա անձանցից ևս 2 հոգի, Վահե Հովսեփյանը և Լևոն Գրիգորյանը չեն հատել անօրինական անցակետը, սակայն չի հաջողվում նրանց հետ կապ հաստատել։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանն է հայտարարություն տարածել, նշել, թե միջազգային դերակատարների, այդ թվում ռուս խաղաղապահների միջնորդությամբ Հայաստան տեղափոխվող անձանց ադրբեջանի կողմից առևանգումը դատապարտելի և անթույլատրելի է։ Գիշերան հայտանձինք հասել են Արցախի նախագահի նստավայր և կրակ բացել, տուժածներ չկան։ Արցախի ոստիկանությունից հայտնում են, թե ժամը 3:05-ին հաղորդվել է, որ նախագահի նստավայրի ուղությամբ զինված հարձակում է տեղի ունեցել։ Դեպքի վայրից բերման են ենթարկել 2 անձանց, ոչ սթափ վիճակում հարուցվել է քրեական գործ։ Օգոստոսի 27-ին հրազենային մահացու վիրավորում են ստացել զինծառայողներ Արտյոմ Արայի Հայկազյանը և Արմեն Հայկի Խաչատյանը։ Քնչական կոմիտեի փոխանցումը ժամը 16-ի սահմանում մարտական դիրքի դիտորդ զինծառայողն իրեն ամրակցված ինքնաձիգից մահացու հրազենային վիրավորում է պատճառել նույն դիրքի ավակին, այնուհետև նույն զենքով իր կզակի շրջանում ինքն իրեն պատճառել մահացու հրազենային վիրավորում։ Նախնական տվյալներով կատարվածը կապված է միջանձնային ոչ կանոնագրքային հարաբերությունների հետ։ 3 ժամը 19:20-ից 19:30-ը Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել վերին շորժայի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Իսկ ժամը 23:30-ի սահմանում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային զենքից կրակ են բացել Նորաբաքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Սադրանքը հետևել է Բաքվի հերթական ապատեղեկատվությանը, ինչը հերքել էր հայկական կողմը։ Ադրբեջանական կողմի պնդումը, թե իբր օգոստոսի 26-ին ժամը 13:30-ի սահմանում Հայաստանի զինված ուժերը սահմանագոտու հարավարևմտյան ուղղությամբ փորձել են դիրքային առաջխաղացում և բարելավում իրականացնել, բացարձակ սուտ է։ Հայ-ամերիկյան GTB Steel ընկերությունը հայտնում է, թե օգոստոսի 25-ից 27-ը ադրբեջանական զինված ուժերը բարձր ինտենսիվությամբ աննախադեպ քանակի կրակոցներ են արձակել երասխում կառուցվող գործարանի ուղությամբ, թիրախավորելով նաև բանվորների կացարանը, կատարվել է ավելի քան 60 կրակոց։ Սլովենիայում արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Կորեայի իր պաշտոնակից Պակ Չինի հետ, ներկայացրել Լեռնային Ղարաբաղում ահագնացող հումանիտար ճգնաժամի մանրամասները։ Նախարարն ընդգծել է, որ Ադրբեջանն իր գործողություններով ոչ միայն կոպտորեն խախտում է միջազգային մարդասիրական և մարդու իրավունքների հիմնարար դրույթները, այլև Լաչինի միջանցքը փակ պահելով բացահայտ անարգանք է դրսևորում արդարադատության միջազգային դատարանի փետրվարի 22-ի և հուլիսի 6-ի որոշումների նկատմամբ։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն աշխատանքային այցով մեկնել է Նյու Դելի, որտեղ կհանդիպի Հնդկաստանի վարչապետի ազգային անվտանգության գծով խորհրդական Աջիթ Դովալի հետ։
America հայերը ակցիա են կազմակերպել հայազգի հերոստա աստղ Քիմ Քարդաշյանի տան մոտ, նրանք Քիմին հորդորել են խոսել Արցախի մասին, աշխարհին պատմել, որ 120 000 մարդ սովի է մատնված. Սենատոր Բիլ Քիսիդին Բաքվի գործողությունները Լեռնային Ղարաբաղի նկատմամբ որակել է որպես մարդկության դեմ ուղղված հանցագործություն։ Ըստ սենատորի, եթե Ադրբեջանը չվերացնի շրջափակումը, մարդիկ սովամահ կլինեն։ Բիլ Քիսիդին ասել է, որ սնունդը որպես զենք օգտագործելը խախտում է Հռոմի կանոնադրության 7-րդ հոդվածը, որը հանցագործություն է մարդկության դեմ։ Գերմանիա հայկական ֆորումի նախագահ Բունդեսթագի պատգամավոր Թիլ Մանսմանը կոչ է արել դաշտային կառավարությանը մեծացնել դիվանագիտական ճնշումն Ադրբեջանի կառավարության վրա։ Արտգործնախարար Անալենա Բերբոքին ուղված իր նամակում Մանսմանը նկարագրել է տագնապալի հումանիտար իրավիճակը և Լեռնային Ղարաբաղի լիակատար շրջափակումը։ Եվրոխորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչը շարունակում է լրջորեն մտահոգված մնալ 2022 թվականի դեկտեմբերից Լաչինի միջանցքով անցնող ճանապարհի փակումից հետո Լեռնային Ղարաբաղում հումանիտար իրավիճակի եւ նրա բնակչության մարդու իրավունքների հետ կապված։ Միատովիչը վերահաստատել է իր հանձնառությունն ու պատրաստակամությունը ներգրավելու բոլոր համապատասխան զրուցակիցների հետ եւ մեկնելու Լեռնային Ղարաբաղ, օգնելու հաղթահարել մարդու իրավունքների առկա մարտահրավերները։ Ռուսաստանի պետդումայի Եդինայա Ռոսիա խմբակցության պատգամավոր Եվգենի Ֆյոդորովը հարցազրույց է տվել ադրբեջանական հաքինազին, նշել, թե Մոսկվան դժգոհ է Հայաստանի վարած հակառուսական քաղաքականությունից։ Ըստ պատգամավորի, ոչ մի Ֆրանսիա կամ ՆԱՏՕ Հայաստանին չի օգնելու, իսկ Փաշինյանի արտաքին կուրսը կբերի նրան, որ Հայաստանը որպես պետություն կդադարի գոյություն ունենալ։ Այսօր Լաչինի միջանցքում ապօրինի տեղակայված ադրբեջանական անցակետում Արցախից Հայաստան եկող քաղաքացիներից մեկից ադրբեջանցի սահմանապահները թանկարժեք ձեռագործ նարդի են արգրավել, նարդու վրա փորագրված է եղել Արցախ գրությունը եւ մենք ենք մեր սարերը հուշարձանը, իսկ ներսում պատկերված է եղել Արցախի զինանշանը։ Արցախի հանրապետական բժշկական կենտրոնից 6 բուժառուներ ուղեկցողների հետ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ուղեկցությամբ տեղափոխվել են Հայաստանի մասնագիտացված բժշկական կենտրոններ, նախատեսվում է երեկոյան Արցախ վերադարձնել 3 բուժառուների։ Փարիզի քաղաքապետարանը հաստատել է, ֆրանսիական բեռնատարները Լաչինի միջանցքի մոտ կլինեն օգոստոսի 30-ի կեսօրին։ Բեռնատարներն ուղեկցելու են Փարիզի քաղաքապետն ու այլ քաղաքական գործիչներ։ Արցախում տեղեկություններ են տարածվել, թե ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատարի փոփոխություն է լինելու։ Գեներալ Լենցովն արդեն լքել է Արցախը, իսկ նոր հրամանատարի անունը կպարզվի առաջիկայում։ Լենցովը նշանակվել է ապրիլի 25-ին ուղիղ 2 օր անց Բաքվի կողմից Բերձորի արտատարածքային միջանցքում ապօրինի անցակետ տեղադրելուց հետո, թեպետ նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն միջանցքը պետք է գտնվի ռուսական զորքերի վերահսկողության ներքո։ Մամուլի մի շարք միջոցներ հայտնել են, թե ռուսական խաղաղապահ զորախմբի նոր հրամանատար կնշանակվի գեներալ մայոր Կիրիլ Դենիսովիչ Կուլակովը։ Արցախի նախագահ Արայք Հարությունյանի Facebook-ի պաշտոնական էջը վերականգնվել է։ Հիշեցնենք, նախորդին այն անհասանելի էր դարձել ադրբեջանական կողմի բողոքների պատճառով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեկնել է Լոռու մարզ Վանաձորում կայացած խորհրդակցության ժամանակ վարչապետին ներկայացվել է Լոռու մարզպետի աշխատակազմի գործունեության հաշվետվությունն ու ընթացիկ տարում իրականացվող ծրագրերի ընթացքը։ Օգոստոսի 27-ից 31-ը Հայաստանում է Հնդկաստանի ազգային պաշտպանական քոլեջի պատվիրակությունը, որը գլխավորում է քոլեջի հրամանատար գեներալ լեյտենանտ Սուկրիտի Սինկի Դահիան։ Պատվիրակությունը կազմված է Հնդկաստանի, Ֆրանսիայի, Բրազիլիայի, Նիգերիայի, Մոնղոլիայի և Շրիլանկայի բարձրաստիճան զինվորական և քաղաքացիական ներկայացուցիչներից։ Այսօր պատվիրակությունը հանդիպել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գեներալ լեյտենանտ Էդվարդ Ասերյան
Սահակյանի եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Հանդիպումների ընթացքում քննարկվել են հարավային Կովկասում տարածաշրջանային անվտանգությունը, Հայաստանի պաշտպանական քաղաքականությունը, զինված ուժերի բարեփոխմանը, ռազմական կրթությունը եւ ռազմական գիտությանն առնչվող հարցեր։ Պաշտպանության նախկին նախարար անորակ հրթիռների գործով ամբաստանյալ Դավիթ Տոնոյանը պատրաստվում է վաղվա դատական նիստում միջնորդել դատարանին քննություն իրականացնել դրմբաց ռեժիմով։ Ինչպես նշվում է Տոնոյանի պաշտպանական խմբի հերթական հայտարարության մեջ, Տոնոյանի նկատմամբ իրականացվող քննչական վարույթի շրջանակում դատարանի կողմից արդեն հարցաքննվել են բոլոր վկաները եւ երկու ամբաստանյալ։ Պնդում են, թե որևէ վկայի կողմից Տոնոյանի եւ մյուսների նկատմամբ առաջադրված մեղադրանքը հիմնավորվող որևէ ցուցմունք չի տրվել։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Լաչինի շրջանում հայտարարել է, թե միջանցքում անցած կետը տեղադրել է միջազգային իրավունքի համաձայն, միաժամանակ խոստովանելով, որ այդ քայլի պատճառով Ադրբեջանը ճնշումների է ենթարկվել։ Ըստ Ալիևի, տարբեր միջազգային կազմակերպությունների շրջանակներում Հայաստանն ու նրա դաշնակիցները տարբեր դավադրություններ են հյուսում Ադրբեջանի դեմ։ Թուրքիայի հարավարևելյան Ադեյաման նահանգում 3.7 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժը գրանցվել ստորգետնյա ցնցումները եղել են Սինջիկի շրջանում, իսկ օջախը գտնվել է 11 կիլոմետր խորությամբ։ Ռուսաստանում Ադրբեջանի դեսպանատունը բողոքի նոտա է հղել Ռուսաստանի ԱԳՆ օգոստոսի 7-ին Եկատերինբուրգում Թալիշ Մուղանական ինքնավար հանրապետության կազմավորման 30-ամյակին նվիրված միջոցառման համար։ Ադրբեջանը հիշեցրել է Ռուսաստանի հետ դաշնակցային պայմանագիրը, նշել, թե Ռուսաստանի իշխող կուսակցության ներկայացուցիչ այս քայլն անջատողականություն է քարոզում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ծրագրում է հաջորդ շաբաթ այցելել Ռուսաստան հանդիպելու Վլադիմիր Պուտինի հետ։ Բլումբերգի փոխանցմամբ հանդիպումը կայանալու է սեպտեմբերի 8-ին։ Իրանի խորհրդարանի ազգային անվտանգության հանձնաժողովի փոխնախագահը հայտնել է Իրաքում Իրանի արգելափակված գումարների ազատման գործընթացի մեկնարկի մասին։ Իրանի ակտիվներն Իրաքյան բանկերում կազմում են մոտ $10 միլիարդ, որոնց վճարումն Իրանին հետաձգվել էր Միացյալ Նահանգների պահանջով։ Ֆրանսիայի դպրոցներում արգելվելու է մահմեդական ավանդական հագուստի աբայայի կրումը։ Ֆրանսիայի կրթության նախարարի խոսքով չի կարելի դասարան մտնելուն պես պարզապես նայել աշակերտներին ու որոշել, թե ինչ կրոն են նրանք դավանում։ Մի խումբ անօրինական միգրանտներ հարձակում են գործել Բելարուսի հետ սահմանին Լեհ սահմանապահների վրա, քարեր նետել նրանց ուղությամբ։ Դեպքի վայրեն ուղարկվել ջրցան մեքենաներ եւ զրահամեքենա։ Ռուսաստանի քննչական կոմիտեն հաստատել է Վագների ղեկավար Եվգենի Պրիգոժինը զոհվել է ավիավթարից։ Տվերի շրջանում կործանված մասնավոր օթանավի ուղևորների թվում են եղել նաև Դմիտրի Ուտկինն ու Եվգենի Մակարյանը։ Օթանավի կործանման պատճառները չեն հաղորդվում։
Ucrainei nahagah Vladimir Zelenskin, ucrainați orenzdivneri în care acearchi paterează mijamana corupțian havasaresnel petacan davacianuțian het. Na nășele vor ai sara cearco vor închi nahagis nu arcvelue gherea cu rada. Ucraina e Canadan. Anscați rele în Kievin am văt anguțian ierea și creștere a Madrid Dumasin, ieri cu mama țaina gric în cmaș, urgban acțiunării araci în pulă. Zelenscu grea senia chirecavar, Andrei Iermaca, haitnelete, ban acțiunări nirea canați numen Vladimir Zelenski, Hansnera Ruțiam. Պատերազմի ուսումնասիրման ամերիկյան ինստիտուտը նշել է, որ ուկրաինական ուժերը առաջ են շարժվել Դոնեցկի արևմտյան Զապորոժիայի շրջանի արևելյան եւ արևմտյան մասերում։ Միևնույն ժամանակ Ուկրաինայի հարավում ռուսական պաշտպանական դիրքերի կազմը եւ դրանց համալրման ու սարքավորումների անորոշությունը դժվարացնում են կանխատեսել, թե ինչպես կանցնի ռազմական գործողությունների հաջորդ փուլը։ Ucraina a zinvat ujeri găvhavor ștabit avialnerov, patere a zmis că zbiți Ucraina ținerin hajogvele vâna sa zerțel, ieri cu hajur vațun mai cazar, ieri hajur rus zinvori. E verciu marzakan lur, hamashkara inde proțakan hagerum, hajastani nerkaia tutișnere, medal neren navacel, azat voci imbu șamarti mărța șarum. Arța te medala kir neren dar cel, hisun 8 kg kashain, avetic tut haliane, e vațun ercu kg kashain, maxim mkoiane. Karasun 4 kg kashain narek, hakop kohiane, navacele bronze medal. Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով եւ լուրերի թողարկումներով։ Դուք դիտում եք լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեր աշխատանքին առայժմ։